Շնորհակալություն։ Հեռուստացույցով բոլորս էլ տեսել ենք, հա, բնակարանների վաճառք, ասենք տարբեր ֆիրմաների կողմից։ Հիմա այդպիսի մի դրվագ VTV-ի եթերում։ Վաճառվում է 3 սենյականոց բնակարան, կոդ 314, կոտորակ 18։ Բնակարանը ամբողջությամբ վերանորոգված է, սանանգույցը սալիկապատված։ Բնակարանը ջեռուցվում է ամբողջությամբ։ Բնակարանը ինչպես վաճառվում է, այնպես նաև փոխանակվում է։ Ողբերս, բայց դու խզարում ես, գիտես։ Վաճառվում է 3 սենյականոց բնակարան։ Պատուհանը նայում է Մասիս սարին, դուռը նայում է հարևանի դռանը, հյուրասենյակը նայում է շանթ։ Վաճառվում է բնակարան Ղափանի կենտրոնում։ Գինը իշկտակ կտակ։ Պլյուս 10,000 դոլար։ Սա Թումանյան փողոցն է։ Իսկ սա Կարպի գյուղն է։ Տեսաք ինչքան մոտիկ է գտնվում Թումանյան փողոցին։ Վաճառվում է առանձնատուն Կարպի գյուղում, գտնվում է Թումանյան փողոցի հարևանությամբ։ Ինչ անում ենք, չի վաճառվում բնակարան Ղափանի կենտրոնում։ Ինչ անենք։ Վաճառվում է օֆիսային տարածք։ Տարածքը կահավորված է։ Տարածքում գտնվում են համակարգիչներ։ Տարածքը նաև վաճառվում է իր աշխատակիցներով։ Կոդ 314, կոտորակ 28։ Ապր, յանի, այդ դեմից այդ կոդերը, որ ասում ես, խի ես ասում, որ։ Ընկեր ջան, ասում ենք նրա համար, որ առնողները պրամոյ տանտիրոջ վրա դուրս չգան ու էդան էժանով առնեն, հասկացա՞ր։ Դեռ տուր, դավայ։ Վաճառվում է առանձնատուն Սարիթաղում, 4-րդ փողոց, 11 տուն։ Բա յանի հիմի խի կոդը չասիր, հասցեն ասիր։ Մեկը չեն գտնելու, այ մեռնենք։ Վաճառվում է բնակարան 9-րդ մասիվում, ծանոթով 6-րդ մասիվում։ Ալո։ Հա, բարի օր, ախպերս։ Արա ցավը տանեմ կներես էլի, անպայման էս 2 օրը կտամ, մեռնեմ կյանքի։ Ինչքան էր 3000 դոլար, ապե հա, հաստատ կտամ էլի ընկեր, հա, հա ցավը տանեմ, դավայցե։ Էս տունը ինչքան էր։ 45000։ Վաճառվում է 4 սենյականոց բնակարան, գինը 48000 ԱՄՆ դոլար։ Վաճառվում է առանձնատուն Բարսելոնա քաղաքում։ Պատուհանները նայում են Արարատ լեռանը։ Բնակարանը ունի կուխնյա։ Լսի, ես ինչքան պետք է քո դասատուների մոտ քո պատճառով խայտառակ լինեմ։ Ինչքան պետք է դու դասերը չսովորես ու գնաս այդ քամած դուրսը։ Լսի, կամ դու սովոր հարված գալիս ես դու տղա երեխա ես այն ճիշտ պիտի սովորես։ Ինչ ես գոռում երեխու մոտ, այդ տառական։ Ինչ ես մորս վրա գոռում։ Եվ ներքին կուխնյա։ Մի հատ ես էսի հավաք եք արա, դու գնացիք ես Վաճառվում է 5 սենյականոց բնակարան Հյուսիսային պողոտայում, գինը 12000 ԱՄՆ դոլար։ Բխիա տենց էժան որ։ Որովհետև ռաստամոշկա առաջ չի։ Արախպեր հերիք այս ինչեր ես անում խալխի տունը, քել նկար եք այդքան կարա։ Վաճառվում է 3 սենյականոց բնակարան, ունի հիանալի ննջասենյակ։ Վաճառվում է 2 սենյականոց բնակարան։ Զալը տրվում է վարձով, թե տխուր և թե ուրախ արարողությունների համար։ Վաճառվում է էլիտար բնակարան էլիտար շենքում։ Բնակարանը ամբողջությամբ կահավորված է, վերանորոգված է, սանանգույցը սալիկապատված, ունի ջեռուցման համակարգ։ Շինարարությունը կսկսվի 2014 թվականին։ Բաղնիքը սալիկապատված է, ունի ջեռուցման համակարգ, տաք և սառը մշտական ջուր, հատակը նույնպես ջեռուցվում է։ Շնորհակալություն սիրելի հանդիսատես, շնորհակալություն Վիտամին ակումբը այսօր ավարտվեց, կհանդիպենք ուղիղ մեկ շաբաթից, շնորհակալություն։ Վիտամին։